Մենք սկսում ենք մեր օրը լավ մտքերով։ Ապրում ենք մեր կյանքը ու ամեն կերպ ձգտում այն դարձնել պայծառ ու վառ գույներով լի։ Եվ որքան էլ որ տարբեր ենք մենք ու մեր ապրելակերպերը, շատ հաճախ միևնույնն է, ընտրում ենք այն, ինչը մաքրության, դարմության և երջանիկ զգացողությունների պատճառ է դառնում։ Նույնիսկ ամենաանհավանական դեպքերում է, չէ՞ որ սա ավեն է։ Մաքրող և լվացող միջոցներ ավեից։